ինչ ազդեցություն կարող է ունենալ կորոնավիրուսը հղիների վրա, պտղի վրա, արդյոք հայտնի է, եթե վիրուսից մնում են հետևանքներ։ Շատ կարևոր հարց է։ Հղիների մասով մինչ օրս վատ վերջաբանով դեպքեր ամեն դեպքում ինձ հայտնի չեն, ծանր կամ մահվան դեպքով, և հղիների տանելը հիվանդության մոտավորապես նույնացվում է երեխաների տանելու հետ, որտեղ այնտեղ իմունիտետի անկումը տեղի ունենում հղիության ժամանակ, իսկ այս հիվանդության սպեցիֆիկաներից մեկը նաե, որ իմունիտետի գերգրգռվածությունն է լինում, որը վնասում է հենց քո սեփական թոքի բջիջները, և այս քլորոքվինի ազդեցության մեխանիզմներից մեկը իմունիտետի ճնշելն է նաև, որը օգնում է, որ թոքի հյուսվածքը արագ չվնասվի մեր իսկ իմունիտետի պատճառով։ Մյուս մասը մի հատ կհիշացնենք, հա, պտղի վրա։ Իհարկե դեռ վաղ է դրա մասին խոսել, որովհետև եթե հաշվենք, որ վիրուսը հայտնաբերվել է դեկտեմբերի վերջին, մենք փաստորեն 1-2-3 ամիս էլ դեռ ամբողջությամբ չի անցել վիրուսի շրջանառության ընթացքում մարդկային պոպուլյացիայում, և ասել, թե ինքը պտղի կամ ընդհանրապես հետագա ուշացած հետևանքների առումով ինչ ազդեցություն է թողելու մարդկանց վրա, տարբեր բաներ կա նկարագրված, որ օրինակ բարդ դեպքերում թոքի ֆիբրոզը առաջանում, և հետևաբար թոքերի օգտակար ծավալը փոքրանում է, ու մարդիկ հնարավոր է մի քիչ շնչառության այդ պրոբլեմներ ունենան։ Ես դա չեմ բացառում, հատկապես այդ ռիսկի խմբում գտնվող և մեծ տարիքի անձանց մոտ, բայց նաև ավելի շատ են և հազարավոր են նկարագրված այնպիսի դեպքերը, որ առնվազն այս կար ժամանակաշրջանում բուժված քաղաքացիների մոտ որևէ առողջական լուրջ կամ նկատելի խնդիր չի արձանագրվում։ Սակայն նորից, այսինքն դրա համար պետք են երկարատև տարիներով հետազոտություններ վերջնական այդ հարցերին պատասխանելու համար։